Վերջերս մտածում էի իմ կյանքի մասին, մտածում էի, թե ինչպես եմ եկել Տիրոջը, մտածում էի, թե Աստված ինչպես էր գործում իմ կյանքում, անգամ ինչև եմ պահը, երբ որ իմ կյանքը տվեցի իրեն, վերջնական, ամբողջովին տվեցի Տիրոջ։ Աստված հիշեցնում էր շատ բաներ։ Ես ինքս շատ տրամաբանող մարդ եմ, ու միշտ տրամաբանել եմ, կարդացել եմ, տարբեր բաներով եմ հետաքրքրվել, սկսած փիլիսոփայությունից, հոգեբանությունից, տարբեր գրքեր եմ կարդացել, տարբեր կրոնական ուղղություններ եմ ուսումնասիրել, բայց փաստը դրանում էր, որ տրամաբանությունը չէր, որ ինձ գրավեց։ Ու տրամաբանությամբ չէր, վերլուծությամբ չէր, որ ես եկա Տիրոջ։ Որտեվ Աստված լիովին այլ ձևով է գործում մեր հետ։ Աստված գիտի մեր սիրտը։ Ու թեև մեզ թվում է, երբ որ մենք շատ ենք տրամաբանում, մենք ինչ-որ բաներ ենք հասկանում, մոտենում ենք ճշմարտությանը, բայց ինքը Տերն է ճշմարտությունը։ Ու քանի դեռ չենք հանդիպում Տիրոջը, ոչ մի գիտություն, ոչ մի ճանաչողություն մեզ չի օգնում, մեզ չի դարձնում աստվածանման, մենք կարիք ունենք հանդիպելու Տիրոջը։ Ու ես հիշում եմ, երբ որ փոքր երեխա էի, ծնողներիս հետ հոգեբանական եկեղեցուց մի եղբայր կար Սոս անունով, այցելեցինք իրենց տուն։ Ես երևի 6 տարեկան եմ եղել այդ ժամանակ, 6-ից 7 տարեկան։ Երբ որ մենք մտանք ներս, Աստծո ներկայությունը շատ շոշափելի իմ համար ու շատ զգալի էր։ Ես հասկանում եմ, որ ես մտել եմ մի տեղ, որտեղ Աստված բնակվում է իր ներկայությամբ։ Ու ես որպես երեխա չէի կարող բացատրել, թե ինչ եմ ապրում, բայց ողջ իմ մարմինը ցնցվում էր։ Ու Սոսը խոսում էր ծնողներիս հետ, բայց իրականում Սոսը խոսում էր ինձ հետ։ Ու երբ որ ասեց, որ ես ամեն օր աղոթում եմ ու հարաբերվում եմ Հիսուսի հետ, ասեց ես ամեն օր հանդիպում եմ Հիսուսի հետ, իմ ոչ ներաշխարհը խառնվեց իրար, իմ հոգին սկսեց ցնցվել, որտեվ աննկարագրելի զգացում էր ինձ համար, որ այն Հիսուսին ու մասին այդքան լսել ու կարդացել էի, կարելի է ճանաչել, կարելի է շփվել, կարելի է աղոթել ու պատասխան առնել։ Դրանից որոշակի ժամանակ անցնելուց հետո, երբ որ ես սկսեցի ավելի ուսումնասիրել, ավելի կարդալ, անգամ շատ կրոնական ասեցի ուղղություններով է հետաքրքրված, իմ ընկերը Էդգարը շատ անհանգստացած էր դրանով, ու թեև շատ ճանաչողություն չուներ այդ ժամանակ, բայց անընդհատ շեշտում էր Քրիստոսի աստվածությունը։ Ու բացեց ուղղակի մի տեղ, որտեղ գրած էր, որ Հիսուսը Տեր է։ Աստվածաշնչում շատ ուրիշ տեղեր կարելի է գտնել, որոնք ավելի բացահայտ խոսում են Քրիստոսի աստվածության մասին։ Ու դա իմ տեսակի մարդու համար չէր կարող բավական լինել հավատալու, որ Հիսուսը Տեր է։ Բայց երբ որ խոսքը Աստծո խոսքի մասին է, այդ խոսքը զորություն ունի փոխելու։ Ու այդ Հիսուսը Տեր է խոսքը ամեն օր, ամեն երեկո ինձ լավ իմաստով անհանգստացնում էր։ Ու մի օր այդ բառը փոխեց իմ կյանքը։ Մի օր այդ նախադասությունը փոխեց իմ կյանքը։ Մի օր ես ասացի, Տեր, ես ուզում եմ ապրեմ այդ։ Ես չեմ ուզում իմ համար ուղղակի նախադասություն լինի։ Ես ուզում եմ ապրեմ, որ դու Տեր ես իմ կյանքում։ Ու Աստված եկավ ու ցույց տվեց իր տերությունը։ Ամենակարևոր բաներից մեկն է, որ մենք տեսնենք ու վերապրենք, որ Հիսուսը Տեր է։ Ամեն։ Այսօր իրար հետ շատ հետաքրքիր հատված ենք նայելու Ղուկասի ավետարանի 19-րդ գլխից, ոնց որ բացեք ինձ հետ, կկարդանք 1-ից 10 համարները։ Հիսուսը անցնում էր Երիքովի միջով, եւ ահա այնտեղ մի մարդ կար, Զաքեոս անունով, որը մաքսապետ էր եւ մեծահարուստ։ Ցանկանում էր տեսնել Հիսուսին, թե ով է նա,
բայց բազմության պատճառով չէր կարողանում, քանի որ կարճահասակ էր։ Եվ ահա վազելով բարձրացավ ժանտաթզենու վրա, որ տեսնի նրան, որովհետև այնտեղով պիտի անցներ։ Եվ երբ Հիսուսը եկավ այնտեղ, վեր նայեց, տեսավ նրան ու ասեց. Զաքեոս, շուտ արա իջիր, որովհետև այսօր ես քո տանը պետք է մնամ։ Նա էլ շտապելով իջավ եւ ուրախությամբ ընդունեց նրան։ Բոլոր տեսնողները տրտնջում են եւ ասում. հյուր գնաց մի մեղավոր մարդու տուն։ Իսկ Զաքեոսը կանգնեց Տիրոջ առաջ եւ ասեց. Տեր, ահա ունեցվածքիս կեսը աղքատներին կտամ, եւ եթե մեկին զրպարտությամբ զրկել եմ, քառապատիկը կհատուցանեմ։ Հիսուսն էլ նրան ասեց. այսօր այս տանը փրկություն եղավ, որովհետև սա էլ Աբրահամի որդի է, որովհետև մարդի որդին եկավ փնտրելու եւ փրկելու։ Ամեն։ Մենք երեք օրինակի երեք անձեր ենք քննելու, երեք օրինակներ ենք դիտարկելու, երրորդ հանշի իհարկե, խոսելու ենք Հիսուսի մասին, խոսելու ենք Զաքեոսի մասին եւ խոսելու ենք ամբոխի մասին։ Առաջինը Հիսուսն էր։ Այս պատմության մեջ։ Ընդհանրապես ամեն ինչում առաջինը Հիսուսն է։ Ամեն։ Մեր կյանքում, մեր շուրջը, այս աշխարհում, ամեն տեղ առաջի տեղում Հիսուսն է։ Ու Երանի այն մարդկանց, ովքեր կարողանում են տեսնեն դա։ Կարծում ենք, որ անցնում էր Երիքովով, Հիսուսը անցնում էր Երիքովով։ 1000 մոտավորապես 400 տարի առաջ, երբ որ Իսրայելը գրավում էր Քանանը, հատեցին Հորդանանը եւ պետքա գրավեին Երիքովը։ Աստված նորից սկզբից անցավ Երիքովով, հին ուխտում կարդում ենք հիմա Հիսուսն էր մտնում Երիքով։ Երկու դեպքում էլ, չնայած հրեաների տեսակետը այլ էր, հրեաները պատկերացնում էին, որ Աստված ներգրավված է գրավելու, ոչնչացնելու, տալու, հողի Իսրայելի հետ կապված հարցերով, բայց Աստված անհանգստացած էր փրկելու հարցով, ու լավագույն օրինակը Ռահաբն էր։ Աստված նախ մտավ Երիքով փրկելու համար, Ռահաբին ու նրա ընտանիքը։ Ու նորից, մոտորապես 1400 տարի անց, Հիսուսը մտավ Երիքով, մտնել էր այնտեղով անցնելու, բայց ասում միշտ մի բան անհանգստացում, մարդկանց փրկությունը։ 1400 տարի առաջ մտավ ընտանիք փրկելու, ու հիմա Հիսուսը նորից Երիքովում էր ընտանիք փրկելու համար։ Հետարքիր է, որ Հիսուսը միշտ շրջապատված է եղել ամբոխով, միշտ, ու Հիսուսը միշտ այդ ամբոխի մեջտեղում էր։ Ու շատ մարդիկ նրա շուրջն էին, նրա կողքին էին, ու այդ ամբոխի մեջ շատ դժվար էր Հիսուսին մոտենալը։ Բայց Հիսուսը ամբոխի միջից նայեց ու տեսավ։ Շատերի ուղղությունը, շատերի հայացքը լրիվ ուրիշ կողմ էր բևեռված միգուցե։ Մարդիկ Հիսուսի հետ էին հպվում էին իրան, նայում էին ուրիշ ուղղությամբ, ուրիշ մտքեր ունեին։ Հիսուսը շրջապատված էր ամբոխով, բայց երբ որ անցնում էր, նայեց ու տեսավ։ Նայեց ու տեսավ։ Նայեց ու տեսավ Զաքեոսին, որովհետև զգաց, որ իրան ինչ-որ մեկը սպասում է այնտեղ։ Զգաց, որ իրան ինչ-որ մեկը փնտրում է այնտեղ։ Ոչ մեկ չէր զգում, ոչ մեկ չէր տեսնում, բայց ինքը նայեց ու տեսավ։ Այն ինչ որ տեսնում էր Հիսուսը, անտեսանելի էր շատերի համար։ Մարդիկ չէին տեսնում դա։ Ու Աստված այսօր նայում է շատ մարդկանց ու շատ բաներ է տեսնում, որոնք մարդիկ չեն տեսնում։
Մարդիկ նայում են ու տեսնում են ինչ որ տեսանելի է, բայց չեն կարողանում տեսնել ինչ որ մարդու ներսում է։ Խոսքը ասում է կարիք չկար, որ Հիսուսին ինչ որ մեկը պատմեր, թե ինչ կա մարդու ներսում, որովհետև ինքը գիտեր, թե ինչ կա մարդու ներսում։ Այսօր Հիսուսը նայում է ու տեսնում է մեզ, այսօր Հիսուսը նայում է ու տեսնում է մեր շուրջը։ Ու ինքը տեսնում է ամեն ինչ։ Ու փառք Տիրոջը, որ մենք ոչ որևէ մեկը չի կարող ծածկվել, որովհետև եթե կա մեկը, որ տեսնում է, այդ ինքը Աստված է, ամեն։ Մենք կարդում ենք Գեդեոնի պատմության մեջ, որ հրեշտակը վախեցած, թաքնված, Գեդեոնին մոտենալով ասեց ով Աստծո զորավոր։ Որովհետև Աստված տեսնում էր, թե ինչ պոտենցիալ ունի Գեդեոնը։ Հիսուսը նայեց Նաթանայելին ու խոսեց Նաթանայելի հետ։ Ասեց ահա մի ճշմարիտ իսրայելացի, ում մեջ նենգություն չկա։ Ու անգամ Նաթանայելին տեսել էր մինչև այս խոսակցությունը։ Ասեց երբ որ դեռ թզենու տակ նստած էիր, ես քեզ տեսա։ Դիմեց անունով։ Ոչ մեկ չէր ասել, Տեր գիտես ես ով է, Զաքեոսն է, այնց կեղտոտ մարդ է։ Ոչ մեկ Հիսուսին չէր ասել, այն ծառի վրայի նստածը Զաքեոսն է։ Հիսուսը նայեց, տեսավ, դիմեց անունով։ Դիմեց անունով։ Այսօր Աստված ուզում է ինձ ու քեզ դիմի անունով։ Ամեն մեկի ուզում է դիմի անունով։ Երբ որ մենք մարդու դիմում ենք անունով, մենք մարդուն բարձրացնում ենք, հարգում ենք, պատվում ենք։ Հիսուսը պատվեց Զաքեոսին։ Հիսուսը առանձնացրեց Զաքեոսին, զատեց ամբողից, դիմեց անունով, Զաքեոս։ Ընդհանրապես Աստված անհանգստացած է ու կարևորում է անձնական հարաբերությունները։ Աստված այսօր անձնական հարաբերություն է ուզում։ Աստված չի ուզում, որ մենք ընդհանուրի մաս կազմենք ուղղակի։ Աստված չի ուզում, որ մենք ընդհանուրի կարծիքով առաջնորդվենք։ Աստված այսօր քեզ խոսալու բան ունի։ Անձամբ քեզ Աստված այսօր խոսելու բան ունի։ Տարիներ առաջ մի տեսիլք էի տեսել, որտեղ երբ որ խոսքը պատրաստում էի, հիշեցի այդ տեսիլքը, ես կարծես հաղթանակը լիներ վերջին ու կարծես երկնային արքայության սրահներով քայլում էինք ու մեծ, այսպես ասած, ակվարիումներ կային, այնտեղ կտրված օձի գլուխներ կային ու ժողովուրդը մտավ արդեն դահլիճ, կարծես Հիսուսը այնտեղ պիտի խոսեր իր հաղթանակած ժողովրդին, իր ընտանիքին ու ժողովուրդը մտնում էր, հետո մի պահ զգացինք, որ մենք ուշանում ենք, ես հետո մտածում եմ այնպես մտնեմ, որ Տերը չնկատի, որովհետև ժողովուրդը շատ էր, ասի այնպես մտնեմ, Տերը չնկատի, ես ծայրով, որովհետև իրոք շատ ժողովուրդ կար, ամեն դեպքում այդպես եմ հիշում ու մտնելուց հենց ներս մտա Տիրոջ հայացքը մի անգամից վրաս էր բևեռված, ասեց ես քո հետ խոսալու բան ունեմ, այսօր Աստծո հայացքը քեզ է բևեռված, միգուցե այսօր շատ ձայներ կան, շատ հետարքիր հոդվածներ կան, շատ հետարքիր դիտարկումներ կա, բայց այսօր Աստված անհատական, անձնական հարաբերություն է ուզում քո հետ, երբեք դա չի փոխվելու, երբեք, մենք խոսում ենք շատ անգամ Աստծո մարմնի ու Աստծո ընտանիքի մասին ու այդ ընդհանուրի մեջ կարծես փորձում ենք կորել ու չերևալ, Աստված չի հանդուրժելու այդ, որտեվ անգամ երբ որ խոսում է մարմնի մասին խոսքը, խոսում է, որ ամեն անդամ կարևոր է Տիրոջ համար։ Մեկի ուրախությունը բոլորի ուրախությունն է, մեկի ցավը բոլորի ցավն է։ Բավական չի Տիրոջ համար, որ կան մարդիկ, ովքեր սիրում են իրեն այստեղ բեմում կամ բեմից այն կողմ, ինչ որտեղ։ Տերը ուզում է, որ ողջ ժողովուրդը սիրի իրան։ Աստված ուզում է, որ ողջ ժողովուրդը ճաշակի իր ներկայությունը։ Որտեվ չունենալ անձնական հարաբերություն Տիրոջ հետ, նշանակում է չհասկանալ ու չարժևորել ոչ Տիրոջ մարմինը, ոչ էլ քո տեղը, ոչ էլ այն առաքելությունն ու կոչումը ու պարգևը, որ Աստված քեզ տվել է։ Աստված կանչում է քեզ։ Արձագանքի Տիրոջ կանչին։
Մենք հաճախ խուսափում ենք մարդկանցից, ովքեր վատ համբավ ունեն։ Տիրոջը մարդկանց կարծիքները չէր հետաքրքրում։ Տերը շարժվում էր մարգարեաբար։ Ինչպես որ Զաքեոսին կանչեց մարգարեաբար։ Հիսուսին ավելի հետաքրքիր էր ինչ գործ ունի ինքը անելու կամ հայրը անելու այս անձի հետ, այս պայն։ Ոչ թե այն թե ինչ է ինքը դրսևորում, այդ անձը կամ անհատը, այլ որ նա Տիրոջ կամքը այս անձի ու անհատի համար։ Ու մենք երբ որ շարժվում ենք այս աշխարհում, մենք չպետք է նայենք ու շարժվենք արտաքին երևույթով։ Մենք պետք է փորձենք տեսնել ու հասկանալ, որն է Տիրոջ կամքը, երբ որ մենք ինչ-որ մեկի հետ շփվում ենք։ Ու կարող է այդ անձնավորությունը բնավել Աստվածահաճո դիրք, խոսք չդրսևորի, բայց Աստված գիտի ինչ կա իր ներսում։ Հիսուսը շարժվում էր հոգով։ Երբ որ մենք Աֆրիկայում ենք, մեր ընկերներից մեկը Պիտերը մի օրինակ բերեց։ Մենք շատ անգամ ասում ենք, Տեր, ուզում ենք քո մարգարեական շարժը լինի, քո հոգին գա։ Դա օդից չի լինում, դա հարաբերության դրսևորում է։ Ոչ մեկ տանը նստած ուղակի չի մարգարեանում։ Ում ես դու փնտրում այսօր։ Մարգարեությունը այդ տպավորեցնելու համար ինչ որ երևույթ չի։ Մարգարեությունը խոսում է, որ դու հարաբերության մարդ ես։ Որտեղ մարգարեանալ նշանակում է փոխանցել այն ինչ որ Աստված քեզ խոսում է։ Այն ինչ որ Աստված ցույց է տալիս։ Հիսուսը անբաժան հարաբերություն ուներ հոր հետ։ Արդյոք մենք այսօր անբաժան հարաբերություն ունենք մեր Տիրոջ հետ։ Աստված կանչում է մարգարեության, Աստված կանչում է հարաբերության։ Ու ինչ էր ասում այս տղան Աֆրիկայի օրինակի մասին, վերադառնանք դրան։ Ասում էր, ես միտեղ տուն էի առել ու ամեն օր, որտեվ շուրջը բավական շատ հարևանություն կար, ասում ես չգիտեի ինչ խոսեմ, ինչպես խոսեմ մարդկանց։ Ու ասում որտեվ չգիտեի, մի բան էի որոշել, ամեն առավոտ մի փոքրիկ բլուր կար, բարձրանում էի, առանձնանում էի այդ բլրի վրա, ժամերով աղոթում էի Տիրոջ։ Հետո բլրից իջնելուց ձեռք էի դնում հավատքով ամեն տան վրա ու խնդրում էի, որ Աստծո ողորմությունը, սերը, հպումը գա այդ ընտանիքների վրա։ Ու գիտեք ինչ է տեղի ունենում, Աստված չի ուշանում։ Մի օր երբ որ բլուրի վրա նստած ա լինում, Տերը ցույց է տալիս, թե ամեն ընտանիքում ինչ է կատարվում։ Ու ցույց է տալիս, թե ինչ պետք է խոսել։ Ցույց է տալիս իրան փնտրողներին։ Երբ որ ինքը իջնում է, թակում է դռները, խոսում է մարգարեաբար, մարդիկ հասկանում են, որ Աստված իր հետ է։ Ու ընտանիքներ են ապաշխարում։ Մի անտեսեք աղոթքաժողովները, եթե չեք կարողանում, փնտրեք Տիրոջ երեսը աղոթքի մեջ։ Որոշ ժամանակ առաջ Հայկը խոսում էր ու ասեց, որ հավատում եմ ժամանակ է գալու, որ ամենաուժեղ զենքերից մեկը աղոթքն է մնալու։ Իրականում աղոթքն է խոսում մեր իրական զոհի մասին։ Մարդիկ այսօր կենտրոնանում են ավելի շատ ինչքան են աղոթում, քան ինչպես են աղոթում։ Այսօր մարդիկ շատ անգամ աղոթքաժողովի են գնում ներկա ստանալու համար կամ ծիտիկ դնելու համար, նշան դնելու համար։ Աղոթքը հարաբերությունն է, ու Աստված կանչում է հարաբերության։ Մտավ Զաքեոսի տուն։ Ոչ միայն Զաքեոսն էր մերժված բոլորի կողմից, այլ նաև Զաքեոսի ընտանիքն էր ըստ երևույթի մերժված։ Զաքեոսի տուն երևի ոչ մեկ չէր մտնում, բայց Հիսուսը մտավ։ Հիսուսը մտավ։ Չնայելով ոչ մի կարծիքի, մտավ Զաքեոսի տուն։ Մտավ ու նստեց ու եղավ իրանց հետ։ Մեր ընտանիքները շատ կարևոր են այսօր ու միշտ կարևոր են լինելու։ Ընտանիքը կարևոր է ընդհանրապես։ Բազում այդպես բաներ կարելի է տեսնել, խոսքեր, ընտանիքը կարևոր է, բայց մարդիկ չեն ապրում այդ։
Այսօր առողջ ընտանիքը առողջ հասարակության գրավականն է։ Աստված չէր անդուրժում, որ այդ ընտանիքը լինի մերժված ու կտրված, Աստծո համար կարևոր էր ոչ միայն Զաքեոսը, այլ նաև իր ընտանիքը։ Աստված բացեց այն դռները, որոնք փակ էին եղել տարիներով միգուցե, Աստված բացեց այդ ընտանիքի դուռը։ Հռչակեց Զաքեոսին որպես Աբրահամի որդի։ Մեղավոր Զաքեոսին Հիսուսը հռչակեց որպես Աբրահամի որդի։ Սա ամբողջական վերականգնում էր։ Տերը գալիս է վերականգնելու համար։ Աստված երբեք չի գալու դատապարտելու համար։ Աստծո սիրտը դատապարտության մեջ չի։ Աստված ման է գալիս, որ փրկի։ Այսօրվա մեր հասարակությունը լցված է կեղծիքով ու դատապարտությամբ։ Ու մենք իրավունք չունենք նույն բանի մասը լինելու։ Աստված սեր է։ Ամեն։ Սա Աստծո խոսքն է ասում, Աստված սեր է։ Աստծո վերաբերմունքը վեր է լավի ու վատի մեր պատկերացումից, Աստծո ժողովուրդ։ Որտեվ Աստված սեր է, սա գերբնական իրականություն է։ Բավական չի խոսալ սիրո մասին, հավատացեք ինձ։ Բավական չի սեր ցույց տալ, ամենակարևորը այդ սերը ապրելն է։ Եթե մենք ասում ենք Աստված սեր է, բայց չունենք հարաբերություն, այդ խոսքերը դուրս չեն գալիս Աստծո իրական սերը ճաշակելուց, մենք իրականում ձախողված ենք։ Դա է պատճառը, որ այսօր շատերը խոսում են շատ կարևոր բաների մասին, բայց մեկ էլ տեսնում ես լրիվ այլ բան են ապրում կյանքով։ Բավական չի խոսալը, Աստծո խոսքը պետք է ապրել։ Ես անուն չեմ տա, քաղաքական գործիչներից մեկը ասում էր, որ պետք է հետևել օրենսդրության ամեն տառին։ Մենք փառք ենք տալիս Տիրոջը, որ մեր երկրում օրենսդրություն կա, ու փառք ենք տալիս Տիրոջը, որ կարևորում են մարդիկ ամեն տառին հետևելը։ Բայց եթե կարևոր է օրենսդրությունը, որը կարող է փոփոխության ենթարկվի, որքան կարևոր է մեր համար այն ինչ որ անբեկուն ու անփոփոխ է։ Այսօր մարդիկ պատրաստ են վիճելու, բայց անտեսելու կամ չկենտրոնանալու այն կարևոր բանի վրա, թե ինչ է խոսում ես Տիրոջ խոսքը։ Այսօր մարդիկ պատրաստ են ցիտելու ինչ որ կեսը խոսքի մենակ արդարանալու ու ճիշտ երևալու համար։ Ժողովուրդ, այս մեր համար չի։ Այս մեր համար չի։ Թող ամեն խոսքը, Տիրոջ խոսքը մեր կյանքում փոփոխություն բերի։ Մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին։ Սա Հիսուսի խոսքերն է։ Զաքեոս անունը նշանակում է մաքուր։ Այն ինչ որ մարդկանց համար անմաքուր էր, Աստված մաքուր հռչակեց։ Աստված մտավ մաքրելու։ Այդ Աստծո սիրտն է, այդ Աստծո տեսակետն է։ Երբ որ դու այսօր քայլում ես, եթե քայլում ես Հիսուսի նման, դու փնտրում ես այն, ինչ որ փնտրում էր Հիսուսը։ Դու հազար ու մի բան մի կողմ ես դնում, հազար ու մի սխալ մի կողմ ես դնում, ու փնտրում ես մի փոքր կրակ, որը կարող է մեծ բոց դառնա Տիրոջ ձեռքերի մեջ ու ճառագի հանուն իր անվան ու արքայության։ Ամեն։ Սա Հիսուսն էր։ Այս պատմության մեջ ապրում ու քայլում էր նաև Զաքեոսը։ Հարուստ էր, մաքսապետ էր, կարճահասակ, եմ որ ասում է 3 մինուս իրար հետ։ Մաքսավոր չէր, մաքսապետ էր, այդ կրկնակի ատելություն էր առաջացնում, եթե մաքսավորներին չէին սիրում, սա մաքսապետ էր, այսինքն հարկայինի պետք, կարելի է տենց ասել։ Թալանում էր, կեղեքում էր ատելություն, այդ հերիք չէր լե։ Հարուստ էր։ Ժողովուրդը միշտ հարուստներին չի սիրում, միշտ հարցականի տակ է դնում, այդ որտեղից է հարստությունը։ Հաստատ միտեղ մեկին գցել է, մեկին գրփել է, անարդար ճանապարհներով է բերել այդ, բայց այդ էլ հերիք չէր, կարճահասակ էր։ Հիմնականում հասարակության մեջ
մարդկանց ուշադրությունը բևեռվում է տարբերվող կերպարների վրա, կամ շատ բոյովների, կամ շատ կոլոտների։ Մեր մշակույթում տարբեր բաներ են ասում, բոյովներին ասում են թող բաժանաղասների, ասում են սամալյոտ բռնող են, են, կոլոտներին ասում են ինչքան գետնի վրա է, դրա կրկնակին գետնի տակն է։ Էդ մեր մշակույթում, ուր մնաց հրեական մշակույթում, չգիտենք ինչերի կարժանար այդ մարդը։ Սա կնիք էր, այս երեք բաները կնիք էին, բայց Հիսուսը եկավ այդ կնիքները քանդելու։ Вообще Հիսուսը սիրում է կնիքներ քանդելու, բացել, ամեն։ Զաքեոսը ուզում էր տեսնել Հիսուսին, անգլերեն sot to see բառն է, հունարեն eido բառն է, այսինքն ոչ թե ուղղակի տեսնել ճանաչելով կարծես, տեսնել հասկանալով, բևեռելով հայացքը Տիրոջ վրա։ Ուզում էր տեսնել, բայց արգելք կար։ Ու ինչ արեց Զաքեոսը արգելքի հաղթահարման համար։ Գողլոտ Զաքեոսը ինչ պիտի աներ։ Նախ վազեց առաջ, որտեղ ամբողի մեջով չէր կարող մոտենալ Տիրոջը, վազեց առաջ, դուրս եկավ ամբողից։ Վազեց առաջ, բարձրացավ ծառը, որ լինի ամբողից վերև Հիսուսին տեսնելու համար։ Ժամանակ կա, որ մենք քայլում ենք Հիսուսի նման, որ մենք կրակոտ ենք, որ մենք հարաբերություն ունենք, որ մենք հպում ունենք, որ մենք խոսք ունենք, բայց միշտ չի, որ այդպես ենք ապրում։ Ժամանակ է գալիս, որ ընկճված ենք լինում, ընկած ենք լինում։ Ժամանակ է գալիս, որ մարդկանց կարծիքն է սկսում մեր վրա ազդել։ Լինում ենք այնպես ճիշտ, ինչպես Զաքեոսն էր։ Ու ինչ պետք է անենք։ Պետք է անենք այն, ինչ որ արեց Զաքեոսը։ Վազենք ամբողից դուրս։ Վազենք ամբողից առաջ։ Վազենք դուրս գալու ամբողից։ Ու բարձրանանք ամբողից վերև։ Եկեք բարձրանանք վերև, կարծիքներից, մտածելակերպներից, կարծրատիպերից, սոցիալական ցանցերից, տարբեր տեսակի ու տիպի կոմենտներից, բարձրանանք վերև, որտեղ Տերն է իր ներկայությամբ, որտեղ Տերը սպասում է մեզ, որտեղ Տերը լուծում ունի։ Այն ինչ որ կորցրել էր, վերականգնեց, գտավ իրականը։ Զաքեոսը շատ բան ուներ, բայց իրականում ոչինչ չուներ, քանի որ չուներ Տիրոջ։ Տերը եկավ վերականգնելու։ Տիրոջ այդ հանդիպումը փոխեց Զաքեոսի առաջնայնությունները։ Ամեն։ Այն ինչ որ արժեքավոր էր, մի անգամից կորցրեց ողջ իր արժեքը, որտև գտավ Տիրոջ։ Պահ կարող է լինի մեր կյանքում, որ լիքը բաներ հարաբերության պակասի պատճառով մեր կյանքում կարևոր դառնան։ Երազանքներ անգամ, ֆիզիկական շատ բաներ, ցանկություններ, փնտրտուք մեր կյանքում շրջապատի մեզ, կտրի մեզ Աստծուց։ Եկեք վազենք առաջ ու բարձրանանք վերև, որտեղ Տերն է։ Ֆիլիպեցիս 3:8-ում կարդում ենք արդար եւ ամեն բան վնաս եմ համարում իմ Տեր Հիսուսին ճանաչելու գերազանցության համար, որի համար ամեն բանից զրկվեցի եւ դրանք աղբ եմ համարում, որ Քրիստոսին ճանաչեմ։ Ամեն։ Եվ երրորդ օրինակը դա ամբոխն է։ Խոսենք Հիսուսի մասին, խոսենք Զաքեոսի մասին, հիմա խոսելու ենք ամբոխի մասին։ Ամբոխը Տիրոջ շուրջն էր, բայց Տիրոջ հետ չէր։ Ամեն։ Տերը շատ անգամ բացական էր խոսում ամբոխին, ասում էր իմ հետևից է գալիս, որովհետև ձեզ կերակրեցի, ու միշտ առանձնացնում էր ամբոխից դուրս մարդկանց։ Եթե մենք այսօր մեզ ամբոխի մեջ ենք զգում, կարևորը հասկանալն է, որ դուրս գալու ժամանակն է։ Եթե դու պահ չես գտնում հարմար Տիրոջը մոտենալու, ոչինչ, ոնց որ առաջի դարում էր, Տերը հաճախ առանձնանում էր։ Կհիշեք, կտրվում էր ամբոխից, գրած է հավաքվեցին, որ թագավոր շինեն, առանձնացավ, դուրս եկավ ամբոխի միջից։ Կտրվում էր, առանձնանում էր։ Ու քո համար միշտ տեղ կլինի։ Աստված կսպասի քեզ։ Սպասի այդ պահին,
ու այդ պահը հիմա է ու մոտեցի Տիրոջ։ Ամբողի միաբանության մեջ մարդ կորցնում է իր ինքնությունը։ Ես վերջին օրի մարդկանց հետ խոսում ես, մարդիկ կարծիքներ են հայտնում ես Աստծո կարծիքը, մարդիկ չեն համաձայնում։ Ու ողբերգությունը նրանում է, որ եկեղեցին կամ քրիստոնյան կարող է ամբողջ իմաստ դառնալ։ Ամենամեծ ցավը ողբերգությունը սրանում է։ Խոսում ես մարդուն ասում ես Տերը ասում է, բայց այս բանն էլ կա, բայց այս իսկ սրանք ասում են, Տերը ասում է։ Ինչա Տերը խոսում։ Ինչ ես դու հավատում։ Գիտեք, կարծիք ունենալը ուղղակի չի նշանակում, որ դու Տիրոջ հետ մոտ ես կամ դու կենթանի հարաբերություն ես։ Այսօր շատերը ծածկվում են անձնական կարծիքով ուղղակի։ Կարծիք ունենալը բավական չի։ Որտեղ բոլորը փորձում են լինել տարբեր, մեկը մեկին հակադրվող, ամեն մեկը իր տեսակետով, սա չի նշանակում, որ դու լավ տեղում ես։ Միևնույնն է, սա նորից խոսում է ամբողջի մասին։ Որտեղ եթե մեկը հայտնի նմանատիպ կարծիք, դուք իրար հետ եք քայլելու, բայց ոչ Տիրոջ հետ։ Դրա համար խնդիրը ոչ թե ուղղակի առանձնանալն է մարդկայնորեն, այլ թույլ տալն է, որ Տերը առանձնացնի քեզ։ Որտեղ երբ որ Տերն է առանձնացնում, այդ ժամանակ ենք մենք քայլում կյանքի մեջ, ճշմարտության ու լույսի մեջ։ Ամեն։ Տերը միշտ զատվում էր ամբողից, մենք պետք է զատվենք ամբողից։ Ամբողը միշտ քննադատում է և կույր է, բայց Աստված տեսնում է։ Ամբողը տարբերություն է ման գալիս մատնացույց անելու։ Տերը պատճառ է ման գալիս փրկելու համար։ Մենք Աստծո ժողովուրդն ենք։ Բոլորիս կյանքում էլ իդեմս այս օրինակների կարող է տարբեր փուլեր լինել։ Այո, կարող է ժամանակ լինի ու ցանկալի է, որ միշտ ձգտենք քայլելու այնպես, ինչպես Հիսուսն էր քայլում։ Կարող է ժամանակ լինի, որ կրակոտ լինենք, ներծծված Աստծով, կենթանի հարաբերությունը Տիրոջ ճաշակող, բայց կարող է ժամանակ լինի Զաքեոսի պես լինենք, ընկճված, կտրված, մերժված, չհասկացված, հեռացած Տիրոջից։ Եվ կարող է ժամանակ լինել, երբ որ մեզ ամբողի մաս գանք։ Ինչ պարագայում էլ որ ենք, Աստված մեզ կանչում է հարաբերության։ Ոնց որ ասեցի սկզբում, հիմա եմ ասում, հիմա նորից կրկնում եմ, Հիսուս Քրիստոսն է այս երկրի Տերը։ Ու Հիսուս Քրիստոսն է քո անձի Տերը։ Եկեք ողջ մեր անձերը, որպես զոհ, դնենք Տիրոջ զոհասեղանին, ասենք եկել ենք քո երեսը փնտրելու, մի վախեցի, ոչ մի բանից, որտեվ չկա ավելի վախենալու բան, քան Տիրոջից կտրվելն է ու Տիրոջ կենթանի ներկայությունից զատվելն է։ Մի վախեցի հայտնելու այն ինչ որ Աստված քեզ խոսել է, քայլելու մարգարեաբար։ Մի վախեցի շփվելու են մարդկանց հետ, խոսելու են մարդկանց հետ, ում շատերը մերժել են, որովհետև Աստված եկել է փրկելու ու գտնելու։ Ինչպես ամիսներ առաջ Կարենը մեր հովիվը խոսում էր ավազանը խառնելու մասին, ամեն ինչ դուրս է գալու ջրի երես։ Ամեն բան Աստված անելու է ջրի երես։ Ու շատերը դիտարկում են այս քաղաքական իրավիճակը երկրի ու մյուս հարցերում որպես շրջադարձային, կարևոր, եկեք նայենք Տիրոջմով, ես հավատում եմ, որ այս հնարավորությունը հասկանալու համար, թե մեր ներսում ինչ կա։ Աստված այս ողջ պրոցեսների ընթացքում դուրս է անում, թե եկեղեցու ներսում ինչ կա, թե մեր ներսում ինչ կա։ Սա հնարավորություն է, որ մենք դառնանք դեպի Տերը, կառչենք Տիրոջից ու փնտրենք Տիրոջ կամքը։ Ու Տիրոջ խոսքը, Տիրոջ կամքի լավագույն հաստատումն է։ Եկեք չխեղաթյուրենք, եկեք չփորձենք շեղել, այն ինչ որ Աստված բացահայտ խոսում է։
Եկեք կենտրոնանանք Աստծո խոսքի վրա, կենտրոնանանք Աստծո վրա, ու լինենք զատված, սրբված, որտեղ սուրբ նշանակում է լինել առանձնացված, զատված Տիրոջ համար։ Մենք ասում ենք սիրել, մենք ասում ենք ներել, մենք ասում ենք արդարություն ցույց տալ։ Ու թվում է, թե շատ պարզ խոսքեր են ու շատ հեշտ է իրանց ապրելը։ Իրականում սա գերբնական է։ Շատերը շատ անգամ կենտրոնանում են գերբնական ասելով միայն հրաշքների ու մարգարեության վրա։ Ժողովուրդ, սիրելը գերբնական է։ Ներելը գերբնական է։ Եթե դու չես կարողանում սիրել ու ներել, ուրիշ բան մի փնտրի։ Աստված քեզ, ինձ կանչում է սիրելու, որտեղ ինքը սեր է, ու այդ իրայությունն է։ Եթե դու ուզում ես այսօր քայլես նենց ոնց որ քայլեց Հիսուսը, կանգնի մետաղոտքի։ Որտեղ Տերը ասում էր, ես ողորմություն եմ ուզում, ոչ թե զոհ։ Ու Տերը չի փոխվել, Տիրոջ էությունը չի փոխվել, Տիրոջ բնությունը չի փոխվել։ Ինչի հետ ես քեզ այսօր մեկացնում, ում հետ ես քեզ այսօր մեկացնում։ Մենք ունենք մի Տեր, ու իր անունը Հիսուս Քրիստոս է։ Ու եթե պիտի հետևենք մեկին, այդ մեկի անունը Հիսուս Քրիստոս է։ Ու եթե պիտի նմանվենք մեկին, այդ մեկի անունը Հիսուս Քրիստոս է։ Ամեն։ Եկեք գանք աղոթքով Տիրոջ առաջ։ Տեր, մենք ուզում ենք քո նման լինել, Տեր, ուզում ենք քո նման լինել։ Տեր, որտեղ դու կատարյալ օրինակ ես, մեր Աստված։ Հայր, քո առաջ ենք Հիսուս Քրիստոսի անունով, մեզ Քրիստոսանման դարձրու, Տեր։ Ու հանուն մենք քեզ նմանվելու, Տեր։ Մենք պատրաստ ենք այսօր, եթե պատրաստ չենք, պատրաստի մեզ, օգնի մեզ, զոհաբերելու ամեն բան, որ քեզ փառք չի բերում։ Մենք իրանք չունենք կերպարանափոխվելու այս աշխարհի պես։ Մենք ուզում ենք քեզ նմանվենք, որովհետև դու ես մեր օրինակը։ Մենք ուզում ենք հաղթենք այս աշխարհին, Տեր։ Ու մենք գիտենք, որ լուծումը քեզ նմանվելն է, ու քո պես սիրելն է, Տեր Աստված։ Ոնց որ խոսքն է ասում, մնում է հույս, հավատ ու սեր, ու սրանցից ամենամեծը սերն է։ Սովորացրում ես ապրել գերբնական կյանքով, գերբնական, Տեր, լինել իրապես սիրելու կարողություն ունենալ քո պես, Տեր։ Տեր, դու ամեն ինչ արարեցիր, ստեղծեցիր իրա տեսակի պես, մեզ է ստեղծել ես քո տեսակի պես, Տեր, մեզ նոր արարչագործություն ես արել, մեզ դու քո տեսակի պես ես արել, ու մենք չենք ուզում հանդուրժել ամեն տեսակ, Տեր, որ քեզ փառք չի բերում, Տեր Աստված, ամեն միտք, որ քեզ փառք չի բերում, ամեն զգացում, որ քեզ փառք չի բերում, ամեն մոտեցում, որ քեզ փառք չի բերում, դնում ենք քո զոհասեղանի վրա, Տեր Աստված։ Օգնի մեզ, որ ամբողջ իմաստ չլինենք, Տեր, որոնք քո շուրջն էին, բայց քո հետ չէին։ Օգնի մեզ իրոք առանձին լինել, վազել ամբողջից առաջ ու բարձրանալ վեր, որտեղ քո ներկայությունն է։ Փառք ու գոհություն քեզ, Տեր։ Հպվի ամեն մեկիս, խոսիր ամեն մեկիս։ Թող քո անունը փառավորվի մեր կյանքում։ Տեր, Զաքեոսը հեռու էր քեզնից, բայց բավական էր մի հանդիպումը, որ ողջ կյանքը փոխվեր իր եւ իր ընտանիքի։ Միգուցե մենք այսօր հեռացել ենք քեզնից, բայց բավական է քո այդ մի հանդիպումը, որ փոխես ամեն ինչ, փոխես արմատներից։ Ուզում ենք լինել այնտեղ, որտեղ դու ես։